Պատմեք այսօր ինչ առիթով եք հավաքվել, ինչ հարցեր են քննարկվելու եւ ամենակարևոր հիմնահարցը, որը որ այսօր պետք է Մարզաշխարհում մի շարք հարցեր է առաջանում, հա, ֆիզիկական կուլտուրայի սպորտի զարգացման, դա թե նախադպրոցական հիմնարկներից մինչև օրենքի մեջ փոփոխություններ իրականացնելու, հա, հարկային արտոնություններ եւ այլն եւ այլն։ Այսինքն այդ բոլոր հիմնահարցերը, մի շարք հարցեր կան, որոնք եւ մենք առաջարկեցինք բոլոր ֆեդերացիաներին եւ մարզաշխարհին հավաքվենք եւ քննարկենք այդ հարցերը, որից հետո հիմնադրամը կներկայացնի պատգամ մարմիններին, որպեսզի նաեւ ապահովվի ընթացքը, եւ մենք հետևենք, որպեսզի այդ ընթացքը շարունակական իրականանա։ Իսկ պարոն Հիմնականում ֆեդերացիաների նախագահները ինչերից են, ինչ խնդիրներից են բողոքում, ինչ խնդիրներ են վերհանում, նաև մշտապես Փաչիկ Ալավերդյանն իր ֆինանսական խնդիրների հետ կապված հարցեր բարձրացնում եւ ի վերջո նա ազատվեց ֆեդերացիայից։ Դե գիտեք, ֆինանսական խնդիրները այլ թեմա է, ես չեմ ուզում հիմա անդրադառնալ ֆինանսական թեմաներին, բայց մինչև ֆինանսական թեմաներ կան մի շարք այլ խնդիրներ, որոնք եւս կարեւորագույն են, եւ ֆեդերացիաները, այո, բարձրաձայնում են եւ այսօր նա եւս բարձրաձայնելու են, որ ընդհանուր մի հատ հասկանանք դաշտը ինչա կատարում նույն ֆեդերացիայի աշխատանքների մեջ, մարզական ֆեդերացիաների։ Պարոն Ղազարյան, չեք նկատում, որ արդեն ժամանակն է, որ սպորտը ոչ միայն դիտարկվի միայն բիզնես, այլ նաև հենց դիտարկվի սպորտ։ Այս առումով պետությունը ինչ քայլեր պետք է անի։ Ես չգիտեմ դուք ինչի նկատի ունեք, եթե սպորտը նայում եք որպես մարզակումբներ, մարզասարքերի, դա լրիվ ուրիշ ուղղվածություն է, բայց սպորտը լրիվ ստեղ բիզնեսի խնդիր չի։ Ստեղ ֆիզիկական կուլտուրայի զարգացման եւ դեպի սպորտ։ Մենք չենք ունենա, եթե չունենանք ֆիզիկական կուլտուրա, մանկուց, հա, երեխաներին դաստիարակելու, մարմնավորելու ֆիզիկական կուլտուրայի սերը դեպի երեխուն, մենք սպորտ չենք ունենա։ Դրա համար մենք սկզբից պետք է սկսենք, ներքևից պետք է սկսենք, որ վաղ այսօր սպորտ ունենանք։ Եվս նաև մի շարք հարցեր բարձրաձայնվելու է, այդ ուղղվածությունն էլ կա այսօր։ Այդ խնդիրները նաև դպրոցներում են։ Միանշանակ, իհարկե։ Նայեք, ընդհանուր դաշտ պետք է լինի, թե մարզադպրոցները, թե հանրակրթական դպրոցները, թե նախադպրոցական հիմնարկները, հա, Հայաստանի Հանրապետության պետք է գործեն մի դաշտում։ Այսինքն նույն էլեմենտար բան ասեմ, նախադպրոցական հիմնարկներում, նու Հայաստանի Հանրապետությունում գործող 1095 մանկապարտեզներից 364 միայն հրահանգիչ կա ֆիզկուլտուրայի։ Դա 33%-ն է, խայտառակություն է, ժողովուրդ։ Այսինքն դա նշանակում է, որ նախադպրոցական հիմնարկներում ֆիզկուլտուրա չի արվում։ Այսինքն դպրոցների Չի իրականացվում։ դասընթացների ձևաչափն էլ պետք է Գիտեք, պետք է խստացվի, պետք է, այո, նաև ծրագրերը վերանայվի, իհարկե։ Մենք ժամանակին ՊԱԲ համալիր ենք ունեցել ԳՏՕ։ Նաև այսօր եւս մի թեմա կա, որ առաջարկությունը, որ ժամանակին մենք սկսեցին գործընթացը նման, հա, գաղափար որպես, ու տեսնենք այսօր էլ։ Նաև հայկական ֆուտբոլն է նկատելի, որ շատ խոցելի վիճակում է, այս առումով ինչ քայլեր պետք է արվեն։ Գիտեք, ամբողջ աշխարհում ֆուտբոլը որպես միավոր, առանձին միավոր, ամբողջ աշխարհում, դա միայն Հայաստանում չի։ Մենք պատրաստակամ ենք նաև համագործակցել ֆուտբոլի ֆեդերացիայի հետ։ Մեկ էլ կասեք, հայկական սպորտն այս պահի դրությամբ ինչ դիրքերում է աշխարհում առհասարակ եւ ինչ քայլեր են ձեռնարկվում այդ դիրքերը ամրապնդելու եւ առավելություն ստանալու։ Գիտեք, այսօր եթե մենք ունենք մեդալներ Եվրոպայի, աշխարհի առաջնություններից, խոշոր միջազգային մրցաշարերից, դա նշանակում է, դա այն հին աշխատանքն է, դա միանգամից չեղավ այդ աշխատանքը, չէ՞։ Մեդալները միանգամից չեկան, այսինքն դա այն աշխատանքն է, որը որ նախկինում եղել է, շարունակական գնում է։ Դրա համար ամեն ինչ մենք ուզում ենք անենք այն, որ վաղ այսօր էլի մեդալ ունենանք։ Իսկ որպեսզի մեդալ ունենանք, պետք է լինի ղեկավար ճիշտ ուղղվածություն, ղեկավարություն։ Չեմ կարծում, որ մի հատ վարչությունով, կրթության, գիտության, մշակույթի ու սպորտի նախարարության պետք է սպորտ կառավարվի։ Պետք է առանձին միավոր լինի։ Մեկ էլ խնդրում եմ նշեք, եթե կարելի է, Հայաստանում որ սպորտաձևերն են ավելի շատ տարածված եւ որոնցում են հայերը հաջողած։ Ես ձեզ ասեմ, մենք գիտենք, որ հենակետային մարզաձևեր ունենք, ըմբշամարտնա, ծանրամարտնա, Բոքսն է, մարմնամարզությունն է, բռնցքամարտն է, մարմնամարզությունն է եւ հա ունենք մենք հենակետային, բայց մենք չպետք է մոռանանք, որ մենք ունեցել ենք նաեւ Խորհրդային Միության ժամանակ մեր հայկական, հա, մարզաձևերը, որոնք մենք պետք է պարտավորենք վերակենդանացնելու ու պահելու։ Այդ գործընթացը մենք սկսեցինք տարիներ առաջ, չգիտեմ ինչի կանգնեց այդ աշխատանքը։ Առանձին միավոր ասելով նկատի ունեք սպորտի նախարարությունը։ Թող նախարարություն չլինի, թող ոչ թե սպորտի նախարարություն լինի, թող լինի կոմիտե, առընթեր, չգիտեմ։ Անունը ինչ ուզում է լինի, բայց պետք է ինքը առանձին աշխատի, ինքը առանձին միավոր պետք է լինի։ Այսինքն ԿԳՄՍՆ-ն արդյունավետ չէ։ Միանշանակ ոչ։ Միանշանակ ոչ։ Որպես ժամանակին կառավարման այդ պրոցեսները մի քիչ աշխատած եւ գիտեմ ինչա կատարվում, էլի։ Պարոն Ղազարյան, նաև վերջերս դահուկային սպորտի հետ կապված խնդիրներ առաջացավ, ֆեդերացիայի նախագահը հրաժարական տվեց, դրան նախորդեց նաև այն, որ հայ դահուկորդը տուգանվեց Ադրբեջան բառը փակելու համար, այս առումով ինչ կասեք, ինչ քայլեր։ Փակել է, շատ լավ է արել, ես էլ լինեի կփակեի, մեկ, երկրորդը ոչ թե պետք է տուգանել ֆեդերացիային, այլ նույն պատգամ մարմինները թող բողոք ներկայացնեն ինչ իրավունք ունեն համարանիշի վրա երկրի անվանում գրեն։ Դա իմ համար անընդունելի է եւ կարծում եմ այդ պրոցեսը որ գնաց դեպի սպորտ չէր, հայկական սպորտ չէր, այլ, չգիտեմ, չեմ կարող, չեմ ուզում կոպիտ նաև արտահայտվեմ ասեմ, բայց բոլոր դեպքերում ճիշտ կլիներ, որ նաև ներկայացնեին միջազգային ֆեդերացիային ինչ իրավունքով են համարանիշի վրա կպցնում երկրի անվանում, չի կարելի։ Իսկ մեր նախարարության արձագանքը ինչպես գնահատեք նախարարներ անդրադարձել։ Իսկ նախարարը ինչ էր, անդրադարձել էր, որ պետք է տուգանենք։ Ֆեդերացիային գրություններ ուղարկել, չէ, եթե չեմ սխալվում, ես կարդացել եմ ուղղակի, հա, հիմնավորեք ինչի համար եք փակել։ Ինչը հիմնավորեն, փակել են, լավ են արել։